Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Չափազանց կարևոր է ընտրական օրենսդրության փաթեթի քննարկումը, այդ թվում նաև հանրային ու մասնագիտական դաշտի լայն ներգրավմամբ։ Դա այդ պատճառներից մեկը, որ առաջարկել ենք, որ մինչև օրակարգ մտնելը այս նախագիծը անցնի աշխատանքային խմբով առավել արդյունավետ քննարկման, որտեվ ազգային ժողովում առաջին թերցումը կաշկանդելու է որոշակի ձևով այլ փոփոխություններ անելու ձգտումը, ցանկությունը, եւ այստեղ արդեն երկու ելույթ եղավ իշխանության ներկայացուցիչների կողմից, արդեն վկայության մասին, որ որոշակի կաշկանդում է ձևավորվում։ Նախ անդրադառնամ արտակարգ եւ ռազմական դրության հիմքով ընտրությունները հետաձգելու հարցին։ Սահմանադրական նորմը խոսում է ըստ էության քվեարկության օրվա մասին, սա մասին նաև նախնական քննարկում ունեցել են։ Կարգավորումը, որ բերվում է այստեղ, վերաբերում է ամբողջ գործընթացին եւ հաշվի չի առնում մի շարք առանձնահատկություններ։ Տիկին Գյուլյանը բերեց կոնկրետ օրինակը, որը ողջամիտ կասկած հարուցում է, որ անպայման այդ խնդիրը առաջանալու է։ Բայց այստեղ խոսքը նաև գնում է նրա մասին, որ արտակարգ եւ ռազմական դրության իրավական ռեժիմների մասին օրենսդրությունը չի փոփոխվում այս ձեր ներկայացած տրամաբանության շրջանակներում։ Միջդեռ իրավունքների ծավալի սահմանափակման խորությունը, հիմնավորումը, աստիճանը պետք է գա այդտեղից, որտեղ եթե Հայաստանի Հանրապետության որևէ փոքր տարածքում, եթե արտակարգ դրությունը հայտարարվում, դա չի կարող երել ու հանգեցնել ամբողջ հանրապետությունով մեկ այս հիմնարար քաղաքական իրավունքի, քաղաքացիների հիմնարար քաղաքական իրավունքի սահմանափակմանը։ Մյուս եւ հետեւաբար այս դրույթը ամբողջությամբ թե փաթեթում, պարոն Վարդանյան, եւ թե նաեւ առհասարակ մոտեցումը վերանայման կարիք է տեսնում։ Երկրորդ խումբ հարցերը վերաբերում են այո քրեական օրենսգրքի ապաքաղաքականացմանը, բազմաթիվ նորմեր այսօր օգտագործվում են իրավակիրառ պրակտիկայում քաղաքական ակտիվությունը եւ հատկապես ընդդիմադիր ակտիվությունը զսպելուն, սահմանափակելուն, արգելելուն, սկսած ֆինանսավորումից ավարտված կոնկրետ քարոշչական կամ գաղափարական աշխատանքներ տանելով։ Եվ կարող ենք մասը անդրադառնալ այդ հարցերին քրեական օրենսգրքով այսօր անհամաչափորեն պատասխանատվություն նախատեսող նորմերին։ Իմ հարցը հիմնական զեկուցողին, հիմնական նպատակ հետևյալն է՝ պատրաստ է արդյոք կառավարությունը այս հարցերին անդրադարձ կատարի։ Դա ասենք օրինակ կուսակցությանը, որ վերաբերում է բոլոր կուսակցություններին, մենակ պարլամենտական կուսակցություններին չի։ Կուսակցությանը 2.5 միլիոն դրամից ավելի նվեր տվողը հայտնվում է քրեական պատասխանատվության տիրույթում։ Աբսուրդ։ Այս տիպի հարցերը ոնց կարան քննարկման առարկա չդառնան եւ ոնց կարան կարող են նպաստել ժողովրդավարական համակարգի զարգացմանը։ Մանավանդ երբ որ պահանջները դրված, որ կուսակցությունները հատկապես պարլամենտական կամ հանրության կողմից մի քիչ ավելի շատ վստահություն ունեցող կուսակցությունները ամբողջ Հայաստանի մարզերում պետք է ներկայացուցիչներ ունենան, գրասենյակներ ունենան, նույնիսկ խոշորացված համայնքներում բնականաբար ձգտում պետք է լինի, որպեսզի գրասենյակներ ստեղծեն, գործունեություն ծավալեն, իրենց գաղափարական, քաղաքական, ծրագրային մոտեցումները ներկայացնեն, սրանք բոլորը անտեսված են եւ քրեական օրենսգրքով այս նորմերի քրեականացումը 4 րոպեն ավարտվեց։ Այո։ Դե բա որ ասում էի պետք չի շտապել, պարոն Վարդանյան, սա համար էի ասում։